Մենք ունենք պատկերացում, որ բավական հաճախ կրկնվող հարցեր են տրվում, բավական հաճախ հարցեր են տրվում, որոնք որ ուղղակի չեն բխում եղած դատավարական վիճակից, անձը պատասխանած է լինում հարցին, կամ ակնհայտ է, որ դատախազությունը փորձում է ինչ-որ մեկ բառ, երկու բառ քաշելով իր համար առանց այն էլ ոչ այնքան մեր պատկերացմամբ բարենպաստ վիճակը, իսկ ակնհայտ է այս քաղաքական հետապնդման պայմաններում։ Տեսնում ենք էլի հանրությունը այնքան ինչքան որ լրագրողները կարող են ներկայացնել, ինչքան որ կարող են ծանոթանալ եւ ցանկություն ունեն ծանոթանալ, տեսնում են, թե ինչ է իրենից ներկայացնում մեղադրանքը։ Իրականում սա մեր պատկերացմամբ այնքան էլ իրավաչափ իրավիճակ չէ։ Երբեմն, այո, դատարանը հանում է հարցերը, բայց մեր պատկերացմամբ ոչ միշտ։ Եվ դրականն այն է, որ այսօր մենք ունեցանք մի վկայի կիսատ թողած հարցաքննության ավարտ եւ երկրորդ վկայի ամբողջական հարցաքննություն, իսկ դա մեզ համար կարեւոր է այն տեսանկյունից, որ հաջորդ նիստին, բավական տևական ընդմիջումից հետո է լինելու հաջորդ նիստը, հունիսի 9-ին քննարկվելու է Արմեն Աշոտյանի խափանման միջոցի հետ կապված հարցը եւ մենք ունենք զուտ իրավական տեսանկյունից ասեմ, իրավական տեսանկյունից էլ ավելի մեծ հիմքեր պնդելու, որ անազատության հետ կապված խափանման միջոցի կարիք այլևս չկա, բայց նորից ասեմ, սա մենք համարում ենք քաղաքական հետապնդում, բոլորովին վերջերս ԵԺԿ-ն վերահաստատեց իր նախորդ գնահատականը այն մասին, որ Արմեն Աշոտյանը հանդիսանում է քաղաքական բանտարկյալ, այս տեսանկյունից կարծում ենք, որ քաղաքական դատավարությունները եւ քաղաքական հետապնդումները ունեն ուրույն տրամաբանություն։ Պարոն Մելիքյան, նշեցիք հունիսի 9-ին սպասվող խափանման միջոցի հարցի քննարկման մասին։ Ամեն դեպքում դատարանը նախորդիվ պարբերաբար սա հիմնավորում էր նաև վկաների հարցաքննության հետ։ Այս պահին քանի վկա կա, որ դեռ չի հարցաքննվել։ Եթե չեմ սխալվում, 4 վկա է մնացել, մեծ մասը վկաների արդեն հարցաքննված են, այդ թվում առանցքային նշանակություն ունեցող վկաները։ Ի դեպ ասեմ, որոշ վկաներ, այդ թվում նաև, որքան էլ տարօրինակ կարող է ձեզ համար հնչի, վերջին վկան որևէ առնչություն չուներ Արմեն Աշոտյանի ներկայացված մեղադրանքի հետ։ Այսինքն վկաների մի մասը մեզ առաջադրված մեղադրանքի հետ առնչություն չունի, որովհետև այստեղ մի քանի անձի վերաբերյալ է վարույթը իրականացվում։ Այդ տեսանկյունից մնացած վկաներից կարծեմ երկուսն են, որ առնչություն ունեն Արմեն Աշոտյանի հետ։ Որոնք առանցքային վկաներ չեն։ Դե գնահատման հարց է, ամեն դեպքում ամենաառանցքային վկաները արդեն հարցաքննվել ավարտվել են, սկսենք հենց ամենաառաջի վկայի հարցաքննությունից, որ հիշում եք, ամիսներ տևեց, բավական երկար տևեց եւ կարեւոր նշանակություն ուներ նաեւ այսօր ավարտված հարգելի Իրինա Մալխասյանի հարցաքննությունը, որը նույնպես կարեւոր նշանակություն ուներ, եւ մենք տեսնում ենք, որ անընդհատ դատախազությունը փորձում էր մեկ բառի խաղեր այստեղ գնում։ Եւ հիմա ես նշեմ, որ հերթական անգամ պետք է իմ դժգոհությունը հայտնեմ, որ դատարանը ցավոք սրտի կարգ որոշեց, որ ուղիղ հեռարձակումներ տեղի չեն ունենում եւ հանրությունը ամբողջապես չի կարողանում պատկերացում կազմել, թե ինչպիսի հետաքրքիրի հարցը չի, ինչի համար են այս մարդկանց դատում, ինչի համար են բերում այստեղ հասցնում այդքան պատվարժան մարդկանց, ժամերով նույն հարցը տալի։ Ես անկեղծ ասած ինձ բավական վատ եմ զգում, որ ներկա եմ եւ մասնակցում եմ այս պրոցեսին, որովհետեւ գիտեք, բժիշկների նկատմամբ մեր հասարակության մեջ դարերով եղել է ընդգծված վերաբերմունք։ Այս մարդիկ ոչ մարդ են սպանել, ոչ փող են կերել, ոչ, չգիտեմ, ինչ ասեմ։ Այս մարդիկ, հատկապես նաև վկաների մասին եմ ասում, մեղադրյալների կարգավիճակ ունեցողներին նույնպես, բայց նաև վկաներին։ Սա բավական անպատվաբեր բան է առհասարակ մեր հասարակության համար, հանրության համար։ Այսօր ես շատ վատ էի զգում։ Հասկանալի, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։